անչափահասների կողմից տրանսպորտային միջոցներ չվարվել։ Մայիսի 23-ին վերջին զանգի օրը ներքին գործերի նախարարության ոստիկանության ուժեղացված ծառայության ընթացքում պարեկային ծառայողները մայրաքաղաքում և մարզերում պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխել վերջին զանգի միջոցառումների մասնակից անձանց 280 տրանսպորտային միջոց, որոնցից 152-ի ղեկին եղել են անչափահասներ։ Նույն օրը վերջին զանգի միջոցառումների շրջանակում դեպքերի և պատահարների վերաբերյալ ներքին գործերի նախարարության ոստիկանությունում ահազանգեր չեն ստացվել։ Ուժեղացված հսկողության արդյունքում շրջանավարտների մասնակցությամբ միջադեպեր և ճանապարհատրանսպորտային պատահարներ չեն արձանագրվել։